Արնավանեսյան, խնդրում եմ ներկայացնել ինչպիսինն է իրավիճակը այսօր Մարտունիում եւ այս ընթացքում, այս 24 օրերի ընթացքում, հա, Մարտունին ինչ վնասներ է կրել, գոնե տոկոսային առումով հաշվարկներ իրականացվել են, թե ոչ։ Իրավիճակը նույնն է, հալարված է, արբերաբար հրճարակություն է քաղաքը, քաղաքական բանակցությունից կան զոհերի վիրավորներ, կան հավիրատություններ, բնակարաններ, հասարակական օբյեկտներ, դպրոց, մանկապարտեզ, տոկոսային հարաբերությամբ ես պահին չենք կարող ասենք, որովհետև չենք տեղավորվում ժամանակում նման աշխատանքներ կատարելու։ Մարտունի բնակիչներից կոնկրետ կան թվեր, քանիսն են զոհվել, քանիսն են վիրավորվել այդ հետակոծության արդյունքում։ 7 բնակիչ զոհվել են, 8-ը թվալ վիրավորվել։ Այս օրերին ևս այդքան ուժգնությամբ են հետակոծությունները, ինչպես որ առաջին օրերին։ Ուժգնությամբ չէ, բայց կատարվում է։ Պարոն Ավանեսյան, բնակչության մեծ մասը շարունակում է մնալ Մարտունի քաղաքում, թե արդեն դուրս են եկել, հա, դեպի Երևան կամ Ստեփանակերտ։ Երեխաներին կանած բարեկամներին դուրս են եկել, կարողանել ենք տղամարդիկ կան բավականին քաղաքության, որոնք չեն ուզում, որ չեն իրենց տները պատրաստ են պաշտպանելու իրենց տները։ Շատ լավ, շնորհակալություն շատ ձեզ։ Շնորհակալ եմ, անփորձանք եղեք, տեսություն ձեզ, պարոն Ավանեսյան։